Schon Talatin darin Haare. Nur der Porrike Mora. Շնորհակալություն, հարգելի տիկին փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ելույթիս նպատակը երեք վարկային ծրագրերի գծով լրացուցիչ տեղեկատվություն տրամադրելն է, ինչպես նաև բոլորի ուշադրությունը մի հարցի վրա հրավիրելը։ Ուրեմն KfW-ի հետ ֆինանսական այս համաձայնագրերի երկարաձգման արդյունքում մենք լրացուցիչ վարկային միջոցներ ենք ներգրավելու 155.462.000 եվրոյի չափով։ Ուրեմն ժամանակին այս երեք ծրագրերի գծով վարկային միջոցները չօգտագործելու մասնաճանելու համար լրացուցիչ պետությունը պետք է վճարի պարտավորավճար 383.656 եվրոյի չափով։ Դրանք տուգանային վճարներ են ըստ էության։ Բացի դրանից այս վարկերը երկարաձգելու համար նախատեսվում է, որ պետությունը պետք է վճարի երկարաձգման համար հատուցման վճար 3.440.000 եվրոյի չափով։ Ես ուզում եմ մի քանի հարցի մասին խոսել։ Երբ որ որևիցե մի գյուղապետ 100.000 դրամ արժողությամբ աթոռ տան իրենց տուն, կդատապարտվի կամ քրեական գործ կհարուցվի պաշտոնական դիրքը չարաշահելու և համայնքային գույքը յուրացնելու համար։ Վերջերս ճամբարակից տեղեկություն ստացանք, որ ռազմական դրության ժամանակ ցուրտ եղանակի պատճառով Վաշտի հրամանատարը հանձնարել է տղաներին ցախ բերել, տղաները գնացել են Տավուշի մարզի անտառներ, ամենայն հավանականությամբ ծառ են կտրել, անտառային տնտեսություն նկատել է, արձանագրել է, հարուցվել է քրեական գործ, արգրավվել է ցախը, ըստ տեղեկությունների շուրջ 6 խորանարդ մետր, և ավտոմեքենաները, որի արդյունքում տղաները զրկվել են թե տաքանալու հնարավորությունից և թե տեղաշարժվելու հնարավորությունից։ Ես միանշանակ ողնակից եմ իրավական պետության, բայց բոլորիդ ուշադրություն եմ հրավիրում, եթե մենք կարողանում ենք ռազմական դրության պայմաններում զինվորի տաքացնելու համար ցախ կտրողին, ծառ կտրողի նկատմամբ քրեական գործ հարուցել, ինչպես հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունում երկրի համար լրացուցիչ ծրագրերը ոչ արդյունավետ կազմակերպելու և իրականացնելու համար, ճիշտ որոշումներ կայացնելու, տեխնիկական ճիշտ լուծումներ գտնելու մեր անկարողության պատճառով պետության համար առաջանում է շուրջ 3.800.000-ից ավելի ծախս կատարելու և ըստ էության երկրի լրացուցիչ այս նման վնաս հասցնելու իրավիճակ։ Ես բոլորիդ ուշադրություն եմ հրավիրում այս հարցին, կարծում եմ, որ այստեղ մտածելու տեղ ունենք։ Շնորհակալություն։